Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան, այսօր դուք դիտելու եք աշխարհի ամենալավ վլոգը։ Այսօր դուք կտեսնեք մի անգամ դպրոցում երկու ֆիլմի պրեմիերայի վլոգը։ Պատրաստեք թեյ, սուրճ եւ համեղ ուտելիքներ, որպեսզի վայելեք։ Դե իսկ մենք սկսեցինք։ Так, ժողովուրդ ջան, 9:30 է, ես արթնացել եմ, հուսով եմ արդեն մայրն էլ է արթնացել, մի հատ գնանք իրա մոտ։ Դե ինչ, ես պատրաստ եմ։ Հիմա ուղևորվում եմ դպրոց, հետո գալիս եմ, պատրաստվեմ ու գնամ Նարեկի պրեմիերային։ Այսօր դες սպասվելու է շատ հետաքրքիր վլոգ, այսօր մենք գնալու ենք իմ առաջին մեծ կինոյի մի անգամ դպրոցում երկու ֆիլմի պրեմիերային ու ես այդ ամեն ինչը նկարելու եմ, դե ինչ շարժվեցինք, արդեն ամեն ինչ նկարելու եմ։ Դե ինչ, ես հասա դպրոց, մեկ էլ կհանդիպենք հագնվելուց, պատրաստվելուց, ուղևորվելու դեպի պրեմիերա։ Դե ինչ ժողովուրդ ջան, գնում ենք մազերս կտրելու, կարող է ձայներ գա, քանի որ պետի չկա, չունեմ մոտս, բայց ոչինչ, մայրն էլ է կադրեր նկարում, նրա հետ խոսացել եմ, մի խոսքով շատ լավ ամեն ինչ անցնում, տրամադրությունները շատ բարձր է, դե ինչ, շարժվեցինք արդեն այնտեղ։ Դե ինչ, իմ արդեն մազերը պատրաստ են, շնորհակալություն եմ հայտնում իմ վարսահարդարին այսպիսի գեղեցիկ տեսքի համար, ժողովուրդ ջան, կարող եք դուք էլ գնահատել մեկնաբանություններում, իսկ մենք շարժվեցինք առաջ, առջևում լիքը բաներ ունենք անելու։ Չէ, տեսքս այդքան էլ լավը չի։ Այս էլ ուրիշ բան։ Դե ինչ ժողովուրդ ջան, մենք շարժվեցինք արդեն, ես արդեն նկարում եմ, ես ամեն ինչ այսօր նկարելու եմ, մենք շարժվեցինք։ Type of bitch to act like a psychopathic lunatic. Some people don't believe that I can get ignorant. Type of bitch to act like a psychopathic lunatic. Some people don't believe that I can get ignorant. Type of bitch to act like a psychopathic lunatic. Some people don't believe that I can get ignorant. Type of bitch to Մենք հասանք։ Դե ինչ, իսկ հիմա այն նկարները, որ ես արել եմ պրեմիերայի ժամանակ։ Շնորհակալություն սկզբից մինչև վերջ դիտելու համար։ Սիրելիներս, անկեղծ ես ձեզ շատ եմ սիրում ու շնորհակալություն, որ սկզբից մինչև վերջ դիտել եք։ Ես բոլորին շնորհակալություն եմ հայտնում, հանձինս պարոն Խալαφյանին, մեր ռեժիսորին, և պարոն Ավագյանին, մեր սցենարիստներին։ Դե իսկ ձեզ, սիրելի հանդիսատես, ուզում եմ հայտնել իմ խորին շնորհակալությունը համ իմ YouTube-ա դիտորդներին, համ էլ կինոթատրոնի դիտորդներին։ Ես բոլորիդ շատ սիրում եմ և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր թիմին, բոլորին, որ ինձ վստահեցին Գևորգի կերպարը։ Դե ինչ, իսկ ովքեր չեն դիտել, արդեն կարող են տոմսերը պատվիրել ներքևի լինքով և գնալ դիտել։ Շնորհակալություն, որ ինձ հետ էիք, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Էս հեռախոսը ստեղ ինչ է անում։